Անհրաժեշտ է նշել, որ ՎԿ-ն տուժողը, կասկածյալը և մեղադրյալը քննիչի մոտ հարցաքննության կանչվում են ոչ թե հեռախոսով կամ այլ կերպ, այլև ծանոցագրով, հակառակ դեպքում կանչվողը պարտավոր չէ ներկայանալ։ Ծանոցագրում պետք է նշվի, թե ով է կանչում, ում դատավարական ինչպիսի կարգավիճակով, որտեղ և երբ, օրը և ժամը, ինչպես նաև անարգելի պատճառներով չներկայանալու հետևանքները։ Ծանոցագիրը կանչվող անձին հանձնվում է ստորագրությամբ կամ փոխանցվում է կապի միջոցներով, նրա ժամանակավոր բացակայության դեպքում ծանոցագիրը հանձնվում է կանչվողի ընտանիքի չափ հաս անդամներից որևէ մեկին, հարևաններին, համատիրությանը, բնակարանային շահագործման կազմակերպությանը կամ փոխանցվում է նրա աշխատանքի կամ ուսման վայրի վարչակազմի միջոցով։ Հարցակնության կանչված անձը պարտավոր է քնիչի ներկայանալ նշանակված ժամկետում կամ նախապես իրազեկել չներկայանալու պատճառները։ Անարգելի պատճառով չներկայանալու դեպքում հարցակնության կանչված անձը կարող է բերման ենթարկվել օրենքով նախատեսված կարգով, իսկ հասկացյալի և մեղադրյալի նկատմամբ կարող են կիրառվել օրենքով նախատեսված դատավարական հարկադրանքի այլ միջոցներ։ Արգելանքի տակ գտնվող անչափահասները, որպես կանոն, կանչվում են իրենց օրինական ներկայացուցիչների միջոցով։